Բարև բոլորին, ժողովուրդս, մենք այսօր հետաքրքիր վիդեո ենք անում։ Ինչ ենք անում, միանշանակ ես այսօր իմ մոտ ունեմ այսենց մի հատ գազան բան։ Ու մենք այսօր էսի обзор ենք ժողովուրդս անելու, հուսով ենք, որ քո դուրը կգա այսօրվա վիդեոն, դու չպսնես քո լայքը։ Ու ամենակարևորը, ինքը էժան բան չի, միանշանակ ասում եմ, вот, ինքը շատ որակով է ու կայֆ է։ Դու ոչ կտենաս։ Նախորդ վիդեոն եթե տեսել ես էլի Gamester-ի ժողովուրդս հետաքրքիր բան, անպայման եթե չես տեսել, կարող ես վիդեոյից հետո նայես, իրան մենք արդեն խաղարկել ենք, իրա հաղթողը, ոնց որ ասում է, արդեն ստացել է ու ինձ թվում է խաղում ուրախանում է։ Вот, իսկ մենք այսօր ժողովուրդս այս գազանին обзор ենք անելու ու խաղարկելու ենք միանշանակ ժողովուրդս Dark Pay-ում։ Իսկ ինչ է պետք անել խաղարկության համար։ Միանշանակ գնաս Dark Pay, այնտեղ Զագրեբ, ոնց որ ասում է, խաղարկությունը կա ու արդեն կիմանաս։ Вот так вот, հավատա ինձի, ահա որ քիչ բան է պետք անել, որ խաղարկությանը մասնակցել։ Ну, կոպիտ ասած, պետք է դու քո համար դոնատ անես։ Ինձ թվում է դրանից լավ բան չկա, այսինքն դու քո համար երջանկություն ես պարգևում քեզ ստանալով մի հատ էլ այսպես գազանություն, ոյ, որով որ կարաս հետաքրքիր խաղեր խաղաս։ Всё, լավ, էլ չենք շարունակում մի ժամ, всё, գնացինք ժողովուրդս обзор անելու Gamseries X3 Pro Type C-ն։ Next people time me. Միանշանակ ժողովուրդս ինքը գալիս է սենց սիրուն տուփով, вот, դու տենում ես իմ դեմքը ստեղ, իսկ մնացածը через էս հեռախոս, կայֆ է։ Вот, ու արի всё-таки մենք իրան բացենք։ Всё-таки ժողովուրդս բացելու համար մեզ պետք է ընդամենը մատը սենց անել, вот, ну, բացել։ Այս ամենահեշտ ձևերից է տուփը բացվելու, բայց ասեմ իմանաս, որ ահա որ սիրուն բան կա, вот, ու էդի ժողովուրդս միանշանակ այս տուփն է։ Всё, տուփի մեջ, если что, էլի սենց բան կա, ես միանշանակ ասում եմ, որ ինքը ահա որ չէ, բայց այնպես ոչինչ թանկանոց բան է։ Так что ժողովուրդս անպայման, ну, в общем, իմացի, ասենք, անորակ բան մենք ստեղ չենք обзор անում, միանշանակ։ Вот, если что, ժողովուրդս տուփը բացելով սենց շոր բան ենք տենում, ստեղ գրած է սիրուն Gamesir, yes, դզեց։ Вот, ու давай հանենք։ В принципе, իրա մեջ կա ժողովուրդս, սենց շատ գեղեցիկ կաբել ու թուղթ, ինչ ասես մեջը կա միանշանակ թուղթ, որի մեջ կա, короче, իրա այս ինչն է, 0, երևի 0.8-րդն է, շատ իմանամ, սենց շոր բան է ու իրա ինստրուկցիան է։ В принципе, ինստրուկցիան ես հիմնականում ասում եմ, որ, ну, любой մարդ ասում է, որ պետք չի, բայց ժողովուրդս, այս սրանը մի քիչ պետք է, որովհետև գեյմփադը աշխատում է մի քանի ռեժիմով, միանշանակ դու իրան կարաս даже կոմպիտ միացնես, խաղաս, вот, այդ վաղ իհարկե կոմպը չես կարող վրան դնես, բայց դե, իսկ հասկացաք։ Вот, այստեղ ժողովուրդս գա սենց հետաքրքիր, ոնց ասում են, наклейка, դե ինքը շատ լավն է։ Ու սենց երկար թուղթ, вот так вот, ինստրուկցիա։ Всё, մենք իրանց արի էս կողմը դնենք, в принципе, մենք մեզ էդի պետք չի, բայց այստեղ կա ահա որ հետաքրքիր Type-C, Type-C, այսինքն, вот, որ դու շատ ուզես, կարաս даже հեռախոսը зарядки դնես, դες, որ բայց շատ լավն է, ինքը կտոր է, если что, ժողովուրդս, ինքը կտոր է ու ահա որ բոմբաստիկ, вот։ Էդ ինձ թվում է շատ լավ է, որովհետև էս սրանով կարաս սիրուն зарядки դնես, այդտեղ Gamesir-ի նշանով է, так что միանշանակ ես կդնեմ լայք այս վիդեոին ու կբաժանորդագրվեմ ալիքին։ Всё, իսկ հիմա միանշանակ ինքը, դու հասկանում ես, որ արդեն մի քանի րոպե նայում ես այս գեղեցիկ թղթին, սենց այդ բանին, էլի, տուփին ասում ես, երբ բացելու, ձյաց, ահա որ որակով է։ Ես չգիտեմ ոնց է տենց ստացվել, բայց ահա որ շատ է էսից դուր գալիս։ Ես որ չէի ուզում ես էս обзор-ը նկարել, ջոկի, ուզում էի ինձի պահեի, չխաղարկեի։ Բայց ժողովուրդս միանշանակ հասկացա, որ ինձ էսի պետք չի, որովհետև ես просто չեմ խաղում։ Вот, բայց դե որ ուզենամ միանշանակ կմտնեմ Gamesir-ի բան, կայք ու կպատվիրեմ։ Если что, ссылка написано, եթե ուզում ես ժողովուրդս պատվիրես, չես ուզում սպասես խաղարկության ավարտին, անպայման կարաս էթաս ու այնտեղից օֆիցիալը պատվիրես կամ ինչ որ հետաքրքիր տեղերից ինտերնետից։ Вот, ձեզ, короче, արի միանշանակ ժողովուրդս մենք իրան բացենք, դոքս, մենք իրան այսպես բացում ենք, ընկեր ջան, ախպեր ջան, ու միանշանակ համաձայն եմ, դու ինձ կասես, արդյոք էսի լավ մատերիալ է, թե չէ, ժողովուրդս, էս կարաս, չգիտեմ, օրերով, ну, իհարկե, ձեռնոցներով այդքան էլ լավ приятный չի, բայց առանց ձեռնոց հավատա ինձ, ահա որ բոմբաստիկ է։ Եթե ինչ, ստեղ կա ժողովուրդս, սենց բան, որը չես կարող հանես, չփորձես, որովհետև ես նոր փորձում էի։ Ստեղ կա ժողովուրդս կնոպկեք ու կասես, սա կես ինչ է, ժողովուրդս, էս վենտիլյատոր է, հա, ինքը ունի վենտիլյատոր, ու ինքը կհովացնի քո հեռախոսը, եթե իրան կպցնես зарядки։ Համաձայն եմ, ֆենոմենալ հետաքրքրություն է առաջացնում։ Ու կայֆը գիտես որն է, չգիտեմ, տնեսիքով տեղ է կեթում օրինակի համար, դու ուզում ես էսի վեկալես ֆուտբոլ խաղաս։ Кстати, FC Mobile-ի դոնատերը արդեն կա դարքպիում, так что просто կարաս այդ հաս ու արագ մաչելի անվտանգ քո FC point-ները առնես ու առնելուց հետո մասնակցես այս գազանի խարկության ջոգի FC Mobile-ը խաղում ես, էսի կրում ես երջանկությունը քոննա դու էլ իրանը։ Вот, короче, էս սիրուն բաները հանում ենք ժողովուրդս, էսի սենց վեկալում ես աղբը ջան քո հետ, էթում ես տեղ։ Օպա, բացիր, ընկեր ջան, էսի սիրուն սենց բացում ես, ստեց էսի վեկալում հանում ես, հեռախոսը դնում ես վրան, իհարկե sorry ժողովուրդ, ես երկու հեռախոս ունեմ, դրա համար ես չեմ ցույց տա, թե ոնց են հեռախոսը դնում ստե։ Կամ հետո դեմքս կկորցնենք, հեռախոսս կդնենք։ Միտքը, շատ լավն է։ Որ ձեզ, ահավոր լավն է։ Ես, որ իմ ձեռքերը մեծ է, если что, ну, որովհետև ես боёв եմ ընդ, всем привет։ Չգիտեմ, ես խեղասացի միտքը։ Ինքը իմ даже ձեռքերի համար ահավոր տոշնի է։ Вот, даже եթե քո ձեռները պուճուր է, ելնի մեկը օքեյ է, ու կնոպկեք, кстати, բացի սենց անենք։ Չգիտեմ, ինձ թվում է հետաքրքիր ձեններ կամ, չգիտեմ, ստանդարտ ձեն է, բայց չէ, պուճուր կնոպկեք ավելի приятный է սեղմվում։ Ստե ունենք ժողովուրդս հեռախոսի Type-C տեղ, որ եթե քո հեռախոսը Type-C չի, sorry, բայց էսի քո համար չի։ Միանշանակ սենց եմ ես քեզի ասում, բայց դե հիմա 99%-ի հեռախոսները Type-C է, եթե ասենք մի քիչ հին iPhone չի։ Вот։ Ու հիմի կասես, սակ դե ցույց տուր ուրա վենտիլյատորը, համաձայն եմ, եկեք ցույց տամ, հեսա ժողովուրդս վենտիլյատորը։ Вот, ինքը շատ երկար ձգվում է, դժվար էսքանից երկար ինչ-որ մեկը հեռախոս ունեն, եթե ունի, ես այդ մարդուն հարցեր ունեմ, вот, որովհետև շկաֆից ոչ մի բանով չի տարբերում, սենց մեծ հեռախոս է։ Ու ինքը, ես հեսա, кстати, մի հատ power bank կճարեմ, հուսամ, հեսա, ու կցույց տամ, թե էսի ոնց է ֆռում։ Вот, կամ, հա, լուչ, կամ կկպցնենք iPad-ին։ В принципе, արժի տենց մի բան անել, так что լայքը դնում բաժանորդվում ես, ես հեսա վերադառնում եմ։ Վերջ, ես արդեն վերադարձա ու ես քեզ միանշանակ առաջարկում եմ, որ մինչև տենան կուլերը թե ոնց է աշխատում, այսինքն այս գազանությունը, դու միանշանակ ժողովուրդս դնես քո լայքը ու բաժանորդագրվես ալիքին, որովհետև եթե դու այդ ամեն ինչը արեցիր, вот, кстати, դու եթե ստենում ես Darksa Games YouTube-ին ալիքում, բայց կես բաժանորդագրվես Darksa Games-ին էլ, game просто Darksa-ին էլ, որովհետև այնտեղ է հելնում իմ խաղային վիդեոները, սթրիմները ու սերիալները ձեր սիրելի Minecraft-ում։ Вот так-то вот։ Всё, в принципе, дядя, արի уже բացենք, որովհետև ես ուզում եմ տեսնեմ, թե ինչպես է կուլերը աշխատում, իսկ մա դուք է ժողովուրդս։ Так, ինչ ենք անում, էսի ուրեմն բացում ենք, Всё, լարը, կստա, արա ճիշտ է, արժեշ լարը մի հատ բա, օրոսից 2 մետր, նախ թե 2 մետր է, կամ даже կամ ավել, хотя չէ, ինձ թվում է 2, դժվար ավել լինի, միտք չկար ավելի, вот, բայց դե, так, էսի ժողովուրդս կպցնում ենք ստեղ, իսկ էս մյուսը, երկուսն է Type-C է, եթե ինչ, իսկ էս մյուսը ժողովուրդս կպցնում ենք ստեղ, ու, սպասի, кстати, ահա, օքեյ ենք տալի, ու այո, աշխատում է ձեզ, դզես просто։ Իհարկե անհնար է դու տենաս, թե ոնց է ֆռում կամ զգաս, вот, բայց ինքը հավատա ինձ ֆռում է։ Արդյոք սառն է, նայ, սենց չեմ զգում ես իմ ձեռքին, որ փչում է, բայց սենց կպցնում եմ, հա, ու Ա, кстати, ես մոզգ եմ, այստեղից չպիտի փչեր, այստեղից պետք։ Ձոց, սառն է։ Արա դզեց։ Արա ես էս ինչ խելացի եմ, լուրջ եմ ասում, ես մտածում եմ, այստեղից պետք է բան ձենը գա։ Էնե ժողովուրդը, всё-таки не, всё-таки էս կողմից, դզեց просто։ Так, օքեյ, ինչ ենք անում հիմա։ Հիմա ես քեզ կարամ ասեմ, որ այստեղ կնոպկեք ժողովուրդը սխմելով կարաս հեռախոսիդ կպցնես, ախպեր ջան, ու քո համար ոնց որ ասում ես սիրուն խաղաս։ Ու այստեղ պլյոնկա կա, если что, արի մենք էս էլ հանենք, որ ավելի սառը, դզեց, այն iPhone-ը ոնց է բացում, տենց պլյոնկա։ Լուրջ եմ ես խոսում, ինքը սառուց է։ Ես չգիտեմ էս ինչ մատերիալ է, նայ, սենց даже էս ինչ է, էս ձեռնոց ինչ մատերիալ է, սենց կպնում է даже մի քիչ վրան։ Արա, որ սառն է, ընկեր։ Չգիտեմ իհարկե, բայց ձեն ունի, если что, մի հատ զգա, մի հատ։ Զգացվում է ինչ խոս, որ չոթը մի բան միացրած է։ Օքեյ, ուշքի։ Ինչ կարամ ասեմ։ Ես կարամ ասեմ մենակ այն, որ էսի շատ բոմբաստիկ բան է։ Հիմա կուլերը անջատել ենք, արդյոք կտաքնա։ Նու չէ, դեռևս պահում է սառնությունը։ Արա չէ, բոմբություն է, ես քեզի լուրջ եմ ասում։ Молодец, ժողովուրդ, GameSir-ը, սիտքեն միանշանակ իրենց описание-ում է, իսկ այս գազանությունը կարա ձեզնից մեկը հաղթի։ Вот, кстати, կարամ էլի լավ բան ասեմ։ Հիշում եք այն մի обзор-ը, ժողովուրդս, այն որ էլի սրանից էր, просто ավելի մեծ, այն որ sense բացվում էր, ստեղից ես մի չէր բացվում, որ iPad-ի վրա даже փորձեցինք։ Ասեմ իմանաս, որ էս է կարաս այտենց անես, просто այդ ամեն ինչը անելու համար քեզ պետքա էսի մի քիչ քանդես, ընդ մի երկու հատ բան էս կողմից կա պոկես ու արդեն կլինի։ Այդ արդեն այն մարդկանց համար է, ովքեր էլ չեն ձգում ու ուզում են iPad-ի վրա փորձեն, բայց քանի որ իմ բաժանորդը դժվար տենց ուզենա, ես այդ չեմ անի, բայց եթե ուզում եք, եթե կվեկալեք, դուք ինքներդ կանեք։ Всё, уже չէ, уже всё, հանգից։ Вот։ Օ, кстати, այս կողմ, օրա դուզի, էսի լավ ա որ սենց ա ալնում։ Արեսի շատ լավ ա, ժողովուրդ, կարող չխաղարկենք, հա։ Չէ, միանշանակ, ժողովուրդ, ես իմ բաժանորդներին շատ եմ սիրում ու միանշանակ խաղարկենք այս գազանությունը։ Ինչ էր պետք քեզ անել։ Քեզ պետք էր Ethereum Dark Pay ցանկացած գոնե մի հատ դոնատ առնեիր ու ստանայիր մի հատ գոնե կուպոն։ Ու всё, դու ստացար քո դոնատը, դու գոհ ես մեզանից ու արդեն խաղարկվում ես ու մասնակցում ես այս գազանի խաղարկությանը։ Ձեզ արագ, մատչելի, անվտանգ նմանը գոյություն չունի։ Այդ արդեն գիտես, այդպես կարամ արդեն չասեմ։ Вот, միանգամից նշեմ, որ Dark Pay-ից օգտվելու համար քեզ ընդհանրապես քարտ, բան, տես բաներ պետք չի։ Սա այնտեղ նշած է, բայց եթե մարդ ես, չես ուզում դոնատ անես, գումար ծախսես, ընդ լիքը կա անվճար խաղարկություններ։ Вот так-то։ Դե ես էլ դոնատ անողների համար ոնց որ sense պուճուր նվեր։ Բայց այնպես պուճուր չի, որովհետև լավ է, приятный բան է։ Всё, հուսում եմ, որ քո դուրն եկավ այսօր գազան обзор, գրի կոմենտներում առաջին ունես սրանից, երկրորդ գիտես սրա մասին և երրորդ արդյոք ուզում ես էս, թե չէ։